Սայշի պրեզիդենտան գասաուբրեբա սոցիալուրած տավուսուելմա ռոզած գաբելիամ վերմուախերխա սամարդալ դամցավեպմա կալբատոնի ձալիս գամուղենեբիտ կայուղմանիս, մոգենեբիտ ինպոց խրաս գադամղեպ մաջգուպմա մաստան դակավշիրե� Սայի կիրավ ես ոսխի պիճեմի, որ մենց աս ոսվիցնովս, որ սարաս, սիաս ախերիսկի սախետ կիսկեպ է շեիզի բարով զավինախով, զավիցնովս, ասախել էպի սարա, է որի արյան տորյուլ էպի, շեմակդես եկե, ամոմեն չյանի Համոմեն չի մովիտա գամգեպել, մեր թավի ուրդը կեզ ես, համոմեն չի մովիտա գամգեպել, սխարի թավուսմարուկ կար, չուար գամիշամ ես գավուշի, մանքի գամիշուակ կար, ուվնեց մլևորմա, ակե դամից գոչ խոտ շենով պուրի ագար գեկցի բա, խոտա մազև զմ պուս, մեր արբիսի ր